Բարև ձեզ։ Մենք սկսում ենք գործելու հետաքրքիր ճամփորդություն։ Պատրաստվեք գործելու այս անուշիկ փոքրիկ կենդանուն, որին մենք անվանել ենք ձյունե պինգվին։ Եկեք անցնենք գործի և սկսենք գործել։ Հավաքածուի ներսում կգտնեք տարբեր գույնի թելեր, հելուն, լցոնման նյութ, անվտանգ աչքեր, գործելու ասեղ և մի քանի ամրակներ։ Կսկսենք ամիգուրումի օղակից և կշարունակենք գործելով ամբողջ մարմինը։ Հետո կտեղադրենք աչքերը, կպատրաստենք կտուցը, թևիկները, թաթերը, փորիկի սպիտակ հատվածը և այս ամենը կմիացնենք իրար։ Եկեք պատրաստենք մեր թելը։ Գործելու համար վերցրեք փաթեթի մեջ եղած ամենահաստ թելը, քանի որ հենց դրանով ենք գործելու մեր փոքրիկ կենդանուն։ Կենդանու մարմինը պատրաստելու ենք այս թելով։ Նայեք թելի փաթեթի ներսի հատվածը, պետք է կարողանաք գտնել թելի ծայրը։ Քաշեք այդ թելը դեպի դուրս և կտեսնեք, որ այն դուրս է գալիս կծիկի դրսի կողմից։ Ցանկության դեպքում կարող եք հանել թելի պիտակը, որովհետև այն կարող է խանգարել աշխատանքի ընթացքում։ Իրականում թելի պիտակը մեզ հարկավոր չէ, քանի որ պետք չէ փաթեթի ձևը պահպանել։ Ես տեսանյութերի ընթացքում հիմնականում օգտագործելու եմ դեղին թել, բայց դուք կարող եք օգտագործել ձեր հավաքածուում առկա համապատասխան գույնի թել և հետևել ցուցումներին։ Վերցրեք կապույտ թելը և սկսենք գործել մեր խաղալիքը։